Դուք ինձ պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Ապրել եմ տարբեր երկրներում, այդ սերը Հայաստանի հանդեպ միշտ կար և ձգում էր ինձ Հայաստան։ Ստեղ մարդիկ կարող է քեզ չհասկանան, կամ Ամերիկայում կարող է չհասկանան, բայց փորձում եմ այդ ամեն ինչ բալանսի մեջ դերը։ Ծնվել եմ Երևանում, մամաս երևանցի է, պապաս իրլանդացի է, բայց ծնվել է Ամերիկայում, Ամերիկայի իրլանդացի է։ Երեք ամսեկանում մենք տեղափոխվեցինք Ամերիկա, պապաս այդտեղ էր աշխատում, սովորում, և մի քանի տարի հետո տեղափոխվեցինք Ռուսաստան։ Հետո տեղափոխվեցինք Ամերիկա։ Ես չէի ուզում գալ Ամերիկա այստեղ, որովհետև ընդեղ լավ էր իմ համար։ Ես մտածում եմ, որ վերջապես ես ինչ-որ տեղ եմ եկել, որտեղ ես գիտեմ, ես մի 8 տարի կմնամ, բայց էդ էլ չեղավ։ Մենք տեղափոխվեցինք ստեղ։ Իմ համար դժվար էր, ընկերություն չկար։ Ինձ մենակ էի զգում, կարելի ասել։ Մի տարի անցավ, ես ադապտացվեցի, ընդունեցի ամերիկյան համալսարան, հիմա վայելում եմ իմ կյանքը, բայց ես որ մտածում եմ 3 տարի առաջ, ես ոնց էի լացում, չէի ուզում հետ գայ, հիմա որ ինձ տանեն էլի, ես հաստատ չեմ գնա, ես կլացեմ, շատ կլացեմ, որ ինձ չեն տանի։ Ռուսաստանում իրանք փոքր էին և այդքան էլ դժվար չէր հայ պահպանելը, բայց Ամերիկայում, երբ որ մենքին արդեն 13-14 տարեկան էր, մենք որ տեղափոխվեցինք, իհարկե ամերիկյան մշակույթը, այդ ազատությունը, զգում է, որ ես կոնտակտը փորձում եմ երեխայի մեջ և լրիվ մենակ էին զգում։ Որոշեցի, որ մեզ համար Հայաստանը տուն է և ամեն մարդ, ամեն հայ պետք է ապրի իր երկրում։ Ու վերջապես բոլորս եկանք հետ Երևան։ Ես ամերիկացի նման էի, ինձ ոչ մեկ չէր կարող ասել, որ ես հայի նման եմ, մանավանդ ազգանուն ես, անուն ես, բայց ես միշտ ասում եմ, որ ես հայ եմ։ Ու իմ դպրոցում շատ քիչ հայեր կային, որտեղ մենք էինք ապրում, այնտեղ շատ հին հայեր կային այդ ընտանիքները, ոնդեղ իրանք արդեն 100 տարի են ապրում դեղ, ոչ հայրենը խոսում, ոչ գիտեն Հայաստանը որտեղ է։ Իմ պաման ամերիկացի է, բայց իմ մաման ինձ տենց է դաստիարակել, որ ես գիտեմ, որ ես հայ եմ։ Միշտ ավելի շատ կապված է մամայիս կողմի հետ, պապիկս Լեոնիդ Հուրունցը եղել էր գրող, և ես շատ հպարտ եմ, որ իր թորնեմ։ Տատիկն էլ Երևանից է եղել, շատ տարիներ ինքը դասավանդում էր Բրուսով համասարանում։ Եվ Մոսկովյան փողոցի վրա մեր հին տունն է, իմ մանկության հիշողությունները կապված են այդ տան հետ, որտեղ ապրել են իմ տատիկը, իմ պապիկը և իմ մայրիկը։ Դժբախտաբար իմ իրլանդական կողմը այդքան էլ զարգացած չի, որովհետև 3 սերունդ արդեն հայրիկի կողմից այդտեղ են իրանք ապրում, արդեն լրիվ ամերիկացի են իրենք։ Տատիկս և պապիկս ապրել էին Վիսկոնսինում, շատ չէի տեսնում իրենց, պապիկս մահացավ, երբ որ ես 4 տարեկան էի։ Տատիկիս հիշում եմ, շատ լավ բարի մարդ էր, 7 հատ երեխայր ունեցել, որոնցից մեկը իմ հայրիկն էր։
Իռլանդիայում չեն եղել, ես եղել եմ, մամայիս հետ եմ գնացել, տեսել եմ Դուբլինը, գնացել ենք տարբեր սիրուն տեղեր և զգացել եմ, որ մենք շատ մոտիկ ենք, պարը, հոգեվիճակը, երկուսն էլ տաք արյուն ունենք, հույս ունեմ ապագայում առիթ կունենամ, այդ կողմը զարգացնեմ, բայց միշտ զգացել եմ, որ իմ հոգին հայ հոգի է։ Ավարտել եմ միջազգային բիզնես, նաև սովորել եմ ֆրանսերեն և գրաֆիկական դիզայն, բայց միշտ մտածել եմ, որ կապրեմ տարբեր երկրներում, կաշխատեմ որպես մարքետոլոգ, բայց ստացվեց, որ ես ընդունվեցի մի շատ հետաքրքիր կազմակերպություն, որը կոչվում է Teach for America, և ինձ ուղարկել են 2 տարով աշխատել Արիզոնայում երեխաների հետ որպես դասատու։ Աշխատել եմ հատուկ կարիք ունեցող երեխաների հետ, դժվար տարիներ էին, բայց նաև շատ երջանիկ։ Հասկացել եմ, որ մենք ունենք առաքելություն կյանքում, ուրիշների համար ինչ-որ բան անել։ Աշխատել եմ տարբեր երեխաների հետ, տարբեր ազգի և միշտ մտածել եմ, ինչու ես ես չեմ անում Հայաստանում մեր հայ երեխեքի հետ և ես ինձ թույլ տվեցի գնալ տուն, գնալ հետ, միանալ մամայիս և քուրիկիս, իրենք արդեն 2 տարի ստեղ էին ապրում և սկսեցի զբաղվել այս գործով ստեղ։ Ստեղծել եմ մի կազմակերպություն, կոչվում է Teach for Armenia և նպատակը նույն է, աշխատել երեխաների հետ, որոնք գտնվում են դժվար պայմաններում։ Teach for ծրագիրը ունի շատ արդյունքներ համաշխարային, Գերմանիայում, Իսպանիայում, Ամերիկայում, Անգլիայում և մենք պետք է ստեղծենք նույնը Հայաստանում։ Կազմակերպությունը ընտրելու է տարբեր մասնագետներ, թեկուս ֆինանսիստ, էկոնոմիստ, ֆիզիկոս և այլն, որ մեր կազմակերպության միջոցով դառնան դասատու և 2 տարի աշխատեն շրջաններում։ Շատերը կմտածեն, որ այս ծրագիրը չի աշխատի, որովհետև մասնագետ գտնել դժվար է, շրջաններում ոչ մեկ չի ուզում ապրի, բայց ես վստահ եմ, որ եթե կա ես, եթե կա ուրիշ մարդիկ, որոնք ես գիտեմ, և եթե այդ հավատը կա, որ կրթությունը մեր Հայաստանի ապագան է, ես վստահ եմ, որ այս ծրագիրը մեծ արդյունք կտեսնի շուտով։ Ես Հայաստանում կարող եմ ինչ-որ լավ բան անեմ, ուրիշների համար, ինձ համար և դա չեմ ուզում կորցնեմ, որ ինչ ապրեմ Ամերիկայում և շատ փող աշխատեմ, դա իմ համար կարևոր բան չի, այսինքն ավելի կարևոր է, որ ես իմաստով ապրեմ և Հայաստանում այդ իմաստը կա և միշտ էլ կար։ Մտածում եմ, որ կգնամ, կվերադառնամ 40 տարեկանում ինչ-որ բան կստեղծեմ ստեղ, բայց կյանքս դասավորել է այսպես և ես հիմա ստեղ եմ և ոչ մի տեղ չեմ գնում։ Լարիսան շատ հայ էր միշտ, իսկ Մեգին փոքր էր 5-6-7 տարեկան և դեռ չէր զգացվում ինքը ինչ ազգ է, ռուսերեն էր խոսում, հայերեն էր խոսում, անգլերեն էր մի քիչ խոսում և մենք պատվիրել էինք խորոված հայկական ռեստորանից, եկավ այդ աշխատողը, ամուսինս դուրը բացեց և ամուսինս հայերեն մի քանի խոսք գիտեր, այդ տղային ասում է հայ ես, այն ասում է այո, ու ասում է իսկ դուք, Մեգին դուրս է գալիս հենց ոտքերի արանքից, ասում է մենք հայ ենք, պապաս չէ, ու ինքը վիրավորված ասեց, ահա, սրան էլ կորցրեցի։ Իմ անունը Մարգարետ Ֆիցպատրիկ-Ռայանը, երբ որ փոքր էի, ես շատ նեղվում էի, շատ երկար էր, իռլանդական,
ազգանուն ունեի։ Մարսիկ միշտ ծաղում են, ասում դու ոնց կարաս հայ լինես, այդ քո անունը Մարգարետ Ֆիցպատրիկ Ռայանա։ Ես պետք էր միշտ բացատրեի, որ այդ անունը իմ պապայի տատիկի ազգանունն է եղել, ու այդ տատիկը իր շատ լավ մարդ էր ու շատ ուժեղ մարդ էր։ Դրա համար իմ պապան է դրեց իմ երրորդ անունը, որտեղ ինքը ուզում է, որ ես շատ ուժեղ աղջիկ լինեմ։ Մամա ոչ սպասալ լինեմ, ոչինչ։ Ես հայ եմ ու իմ անունը ոչ ման չի փոխում իմ համար։ Ես կարող եմ Մարգարետ Ֆիցպատրիկ Ռայանա լինեմ ամբողջ կյանքս, բայց ամբողջ կյանքս ես միշտ կասեմ, որ ես հայ եմ։ Միչև իմ Արիզոնա գնալը, ես երբ որ գալիս էի Հայաստան, ջղայնանում էի տարբեր բաների համար, բայց երբ որ դու տեսնում ես, որ մարդիկ ունեն շատ դժվար կյանք և ապրում են դժվարությամբ մեջ, դու ուղղակի քեզ թույլ չես տալիս տխուր լինես կամ ջղայնանաս, տարբեր բաներ ստեղ կան, որ ինձ ջղայնացնում են, բայց ես փորձում եմ դա ոչ թե ուշադրություն չդարձնել, ուղղակի փորձել հասկանալ, թե ինչու է այստեղ տենց։ Ամերիկայում ուրիշ էքստրիմ է ընդեղել, մարդիկ մոռանում են, որ իրանք ապրում են, որ իրանք ընտանիք ունեն, որ պետք է ընտանիքի հետ ժամանակ անցկացնել, միակ աշխատում են ու այդ աշխատանքով են ապրում։ Իսկ Հայաստանում դեռ հիշում ենք, ինչու ենք մենք ապրում։ Հայաստանում շատ եմ սիրում ընկերությունը, ջերմությունը, պես ընտանեկան վիճակը։ Ամեն մեկ ամեն ինչ գիտի քո մասին, դա շատ դժվար է մի կողմից, բայց մյուս կողմից լավ ես քեզ զգում։ Այն օրը հիշում եմ, ինձ մեկը զանգեց, ասեց, գիտես, ես քո մայրիկին տեսա, ինքը փողոց էր անցնում, տխուր էր, կարող ա մամայից զանգես, մի հատ հարցրու, ինքը ոնց ա իրան զգում, ուրիշ քաղաքում դա ուղղակի չես տեսնի։ Ու ես էլ շատ եմ սիրում ու այդ կարոտը միշտ զգում եմ, երբ որ ես Հայաստանում չեմ գտնվում։ Երբ որ ես գնացի Ամերիկա, ես ասում եմ, այ ինչ լավ Ամերիկա, ոչ ոք չի ասում քեզ ոչ մի բան, չաղացել ես, նիհարել ես, լավ ես այսօր, վատ ես, ես ուղղակի ասում եմ, հայ, բայ, բոլորը ժպտում է, ինչ հաճելի է, ես ես Երևանից պրծա վերջապես, ինչ ես հակել, ինչ ես անում, երեխատ ոնց է, մամա, հիմա ինձ ինչ հաճույքով դուրս եմ գալիս և ինձ ասում են, Մայա ջան, ես լավ չաղացել ես, ասում, ոչինչ, լավ է, զգում են, տեսնում են ինձ, ես հասկանում եք, դու ինչ-որ հենց դուրս ես գալիս քաղաք, վատն ու լավը, պարզ է, ես չեմ ասում, որ մեր մոտ ամենալավ երկիրն է աշխարհում, բայց դա մերն է։ Ես մտածում եմ, որ մարդիկ գալիս են դրսից Հայաստան, հա, կարող է իրանք ուզում են իրանց երկիրը զարգացնեն, բայց ես մտածում եմ, որ ամեն մարդը, որ գալիս է դրսից ստեղ, իրանք կարոտ ունեն, ու ինչքան դու դրսում ապրես, ուզում ես 20 տարի լինի, 30 տարի լինի, դու մեկա կարոտ ես քո երկիրը, ու այդ զգացողությունը շատ ցավալի է։ Երբ որ ինձ հարցնում են ստեղ լավ թե ինչ, ես միշտ ասում եմ ստեղ, ու երբ որ ես լսում եմ, երբ որ մարդիկ ուզում են Ամերիկա գնային, Ռուսաստան գնային, ես միշտ ասում եմ, ինչ է գնում, ձեր ընտանիքը ստեղ է, ախր ստեղ այնքան հեշտ է, Հայաստանի կյանքը շատ շատ լավն է, ու երբ որ դու համատում ես թե Ամերիկայի հետ, թե Ռուսաստանի հետ, երեխեքի առումով ինձ թվում է շատ ավելի ճիշտ է ստեղ ապրել ու ստեղ մեծանալ։ Ես գտնում եմ, որ երեխա մեծացնել միայն կարելի է Հայաստանում, և ես ասեմ, իմ ամուսնու եղբայրը եկել էր մի տարի առաջ Երևան, շատ հետաքրքիր անձնավորություն է, նա նայեց, ապրեց ու ինձ ասեց, գիտես, ես գտնում եմ, որ միայն Երևանում կարելի է երեխա մեծացնել, դա ամերիկացի, իռլանդացի մարդ ասեց։ Հայաստանը իմ տունն է, բայց պետք չի ապրել ինչ-որ հեքիաթի մեջ։
Երբ որ ես մտածում եմ Հայաստանի մասին, ես համեմատում եմ մի մարդու, ով ունի առողջության խնդիրներ, բայց սիրտը առողջ է, եւ սիրտը այդ մեր ժողովուրդն է։ Մենք որպես ժողովուրդ, որպես սիրտ, պետք է ապրենք ստեղ եւ փոքր-փոքր բաներ անենք, որ մարմինը առողջանա։ Եթե քո դուրը դիման չի գալիս երկրի մեջ, դու պետք է լավ սովորես, լավ աշխատես, որ կարողանաս այդ մի բանը փոխես։ Թե չէ մենք որպես Հայաստան, որպես ազգ, մենք առաջ չենք կարող գնալ, եթե ամեն մարդ նստի ասի, ես կգնամ Ամերիկա, որտեվ ստեղ վատ է, ես կգնամ Ռուսաստան, որտեվ ստեղ աշխատանք չկա։ Եթե մենք չկանգնենք Հայաստանի համար, եթե մենք չզարգացնենք Հայաստանը, ով է դնելու։ Շատ ռեալիստ եմ ես, բայց կյանքը ինձ տվել է հնարավորություն իդեալիստ լինեմ։ Ռեալիզմը ինձ տալիս է հնարավորություն ամեն ինչ ճիշտ տեսնել, իսկ իդեալիզմը ինձ բրդում է առաջ եւ տալիս է ուժ եւ հավատ, որ մի օր այն մարդիկ, որ ստիպած գնացել են, կարողանան հետ գան ավելի ապահով եւ ավելի ուժեղ երկիր։